Հաղորդավարուհի Հրաչուհի Ութմազյանին կարելի է դասել հայկական շոու բիզնեսի այն ներկայացուցիչների շարքին, ովքեր մշտապես հավատարիմ են իրենց ոճին։ Հաղորդավարուհին երբեք աչքի չի ընկել համարձակ կերպարներով, սակայն օրերս Հրաչուհին բավականին համարձակ լուսանկար էր ապառակել, որը նրան բնորոշ չէ։ Վագրի տարին պաշտոնապես այսօր սկսվեց։ Այս նկարս հստակ 2020-ի իմ տրամադրությունն է, լուսանկարին կից գրել է Հրաչուհին։ Մեկնաբանություններում շատերը իրենց զարմանքն են հայտնել, որ հաղորդավարուհին նման համարձակ ու սեքսուալ լուսանկար է հրապարակել։